զախեզրում ի վերջո հետևում է փոխանցում տուգանային հրապարակ, Ալիք Առաքելյանն է պայքարում այստեղ եւ մրցավարը ցույց է տալիս 11 մետրանոց նշակետը, խաղի ավարտին մնացել է ընդամենը 4 րոպե եւ այս սա կարող է լինել հերթական գոլը, որի նշումը մենք չենք տեսնի։ Հարված եւ գոլ 2-0, ինչպես միշտ չի նշում Պետրոս Ավետիսյանը, խփած գոլը իր նախկին թիմի դեմ։